պաշտպանները եւ աճ պաշտպան ալեմաուն, որը ավելի քիչ է միանում գրոներին կրկի փոխանցում դեպի Սանոգոն, այս անգամ շատ լավն էր փոխանցումը։ Մրցավեճում խփեց հենց աճ եզրից կազմակերպած գրոհի արդյունքում։ Կրկին աճ եզրով են գրոհում Ավանեսյան, կար ձեռքով խաղ, այո, 11 մետրանոց։ 4 գոլ հենց 11 մետրանոց հարվածներով է խփել հիմա հերթը Շաղոյանին եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Հրկվեց նորավանքը Ռոբերտ Կարդոսո, բրազիլացի։ Պաշտպանագնդակը ուղարկում է Տուգանայի նրա պարակ, հարված եւ գոլ Կրկին Թեմուր Մուստաֆին։ Ֆուտբոլիստների խաղամակարդակը թույլ տալիս է այդպես հաղթել Համբարձումյան, Արմեն Համբարձումյան, ոչ։ Եվ հաղթանակ պարգևեց Արարատ Արմենիային, այսօր էլ գուցե Տերտերյանը կատարի այդպիսի փոխանցումներ Ալեմաո, Սանոգո եւ արձանագրվել է գոլ, այո, այո, կարծես թե ձեռքով խաղ էին տեսել նորավանքի ֆուտբոլիստները։ Միթե Աշոտ Ղալթախչյան այլ կարծիքի այս տեսանկյունից։ Առնաշփոթ հիմա գրանցվեց հենց անկյունայինի խաղարկումից հետո Էբերտ Օխանցում, արված եւ կրկին գոլ։ Եվս մեկ անգամ անկյունայինից Էբերտի երկրորդ գոլային փոխանցումը եւ Կրկին անկյունային, Շաղոյան, փոխանցում Խուլիո Բուենոն հաղթեց, Օտու Բանջա եւ գոլ։ Այ եւ պատասխանը Արարատ Արմենիայի։ Ուները փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Պոլյանսկին չտիրեց գնդակին, գնդակը մնում է հյուրերի մոտ, Օտու Բանջա շրջանցեց Էբերտին, Յուսուֆ Օտու Բանջա փրկում է Պոլյանսկին, եւս մեկ հարված, եւս մեկ Օտու Բանջայի կողմից, անկասելի է, բայց իմի խաղը Օտու Բանջա Էզա Օտու Բանջա, Յուսուֆ Օտու Բանջա եւս մեկ հարված Ալեմաո, Կրկին Ալեմաո, Դանիլ Պոլյանսկին է փրկում, ինչ պատահեց հիմա նորավանքին, ապակումից նորավանքը որևէ ելք չի գտնում, Սանոգո այսքան պաշտպանվելն էլ ի վերջո կարող է ինչ-որ սխալի հանգեցնել, Ալեմաո, Ալվինթերա փոխանցում աճ Սանոգո, Սանոգո եւ Դանիլ Պոլյանսկի տպավորություն։ Սահմանափակ ռեսուրսներով թիմ, որը այսօր փորձում է թիմային խաղի շնորհիվ արդյունքի հասնել, առայժմ հաղթում է Ալվինթերը, հարված Սանոգո, Դանիլ Պոլյանսկին է փրկում եւ Խուլիո Բուենո կար խաղից դուրս վիճակ։ Մենան արդեն հաղթում է 3-2 հաշվ։Փայփայել իրենց այս առավելությունը Շաղոյան հասցրեց փոխանցել Դավիթ Տերտերյան, գնդակով է Դանիլ Պոլյանսկի, Դանիլ Պոլյանսկի